Նախընտրական քարոզարշավի շրջանակներում ազգային ժողովրդավարական Բևեռն հանդիպումներ անցկացրեց Քանաքեր Զեյթուն և Մալաթիա Սեբաստիա վարչական շրջաններում։ Բևեռի պատվիրակության անդամները թռուցիկներում նախընտրական բուկլետներ բաժանեցին Քանաքեր Զեյթունի բնակիչներին, նրանց մանրամասը ներկայացնելով քաղաքական ուժի ծրագրային դրույթները։ Ճանապարհային քարտեզի առաջարկում։ Մենք ազգային ժողովրդավարական Բևեռը ունի այդ ճանապարհային քարտեզը, որը հիմնված է առաջին հերթին մեր երկրի անվտանգությունն ապահովելու վրա։ Զեյթունցիներին ամենաշատը հետաքրքրում էր երկրի անվտանգային հարցը։ Բևեռի խորհրդի անդամ Եգիշե Պետրոսյանը նշեց 44-ամյա պատերազմը, ինչպես նաև Թշնամու Հայաստանի ինքնիշխան տարածքում գտնվելը ցույց տվեցին, որ Ռուսաստանը ոչ միայն չի ապահովում իր անվտանգությունը, այլ դավաճանել է հայ ժողովրդին ու չի կարող համարվել Հայաստանի դաշնակիցը։ Հետևաբար մեզ պետք են հուսալի իրական դաշնակիցներ։ Ռուսաստանը, որը մեր կարծես թե գարանտն է, ցույց տվեց, որ նա մեր գարանտը չի և չի էլ լինելու, համ ուժը չի պատում, համ էլ չի կարողանում, և նա լքելու է այս տարածքը, և մենք կաննելու ենք այլ ավելի խորը ճգնաժամի առջև։ Բևեռի վարչապետի թեկնածու Վահե Գասպարյանը քարոզարշավի էր մասնակցում Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում։ Քաղաքացիները ծանոթացան Բևեռի ծրագրերին, զրուցեցին, հարցեր ուղեցին։ Խոսելով նախընտրական անցուդարձից, Գասպարյանն ասաց, սպասելի էր, որ նախկիններն ու ներկաները պրոցեսը վերածելու են շոուի, հատկապես որ ընտրական օպերացիան թելադրված է Կրեմլի կողմից։ Վահե Գասպարյանի պնդմամբ նախընտրական հանդիպումները ցույց են տալիս, որ ժողովրդի մոտ նկատվել է ազգային զարթոնք, համախմբումը մոտ է։ Հիմա մենք օր-օրի տեսնում ենք շարժը ժողովրդի համախմբումը մեր շուրջ, ազգային ուժերի շուրջ, դրա մասին են վկայում, թե մեր գրասենյակների բացվելը և այնտեղի աշխուժությունը, թե մեր հանրահավաքների, թե մեր դիտումների օր-օրի աճը, Facebook-ի և YouTube-յան դիտումների, մեր կայքերի, այնպես որ սա գործընթաց է, որը որ ընդամեն ամիսներ հետո բերելու է իր արդյունքները և հաշված ամիսներ անց առաջի հանրապետությունը վերածնվելու է։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։